խորհրդեն 1150-երորդ թվարկումն է, որ գարմի Վադիմ Ղարիբյանը այսօր սիրով հյուրընկալենք Երևանի Հալաշկերտի, կարող ենք ասել նաև Մարտունի Հալաշկերտի, այսպես պայմանականորեն, ակումբի ներկայացուցիչներին Սամվել Սուկիասյանին, ուրեմն ակումբի մամուլի ծառայության ղեկավարին, նաև կորներ ֆուտբոլային հաղորդման հեղինակին եւ թիմի կիսապաշտպան Արթուր Ավագիմյանին, որը Երևան է եկել Ուկրաինայից, նա Դոնեցկի շախտյորիսան է, եւ մենք Արթուրի հետ խոսենք ռուսերեն, որովհետեւ նա հայերեն շատ է դժվարանում խոսել, սա բնականոն մի գործ է, կարծում եմ, որ կհասկանաք ամեն ինչ, ինչ որ կասի Արթուր Ավագիմյանը, որը ի դեպ Հայաստանի ազգային ավագականի տեղակացումների ցանկում է։ Ծավալ դե բնականաբար առաջին հարցը քեզ է վերաբերում, ինչպիսիք են գործերը հիմա Հալաշկերտում, բնականաբար թիմը միշտ պատվախնդրումներ է տրամադրված, բայց անկեղծ ասած շատ են այս մարշական փոփոխությունները, դա ինչպես է հնարավորվում թիմի վրա։ Նաև ասեմ, որ շատ եմ ափսոսում ու ցավում առ այսօր, որ Սյաուեից առաջին հիանալի 45 րոպեից հետո թիմը կարծես այսպես մի փոքր ձախողեց։ Ամեն դեպքում ինչևէ, ինչպիսին են գործերը հիմա թիմը։ Բարև ձեզ, նաև շնորհակալություն Վադիմ ջան հրավերի համար, միշտ հաճելի է ձեզ մոտ գալ։ Խոսելով մեր ակումբի մասին, կարող ենք ասել, որ բավականին լավ վիճակում է այսօր թիմը, այո, նշեցիք մարզչական փոփոխության մասին։ Միգուցե ծեծված խոսքեր են, որ դա ֆուտբոլի մի մասն է, բայց դա իրոք այդպես է, այսինքն չես կարող ասել այսօր այստեղ ես, վաղը միգուցե չլինես, դա երկե մարզիչներին մեծապես վերաբերում է։ Եվ փոփոխություն տեղի ունեցավ, ինչից հետո գիտենք, որ ընդհանրապես փոփոխություններ է մարզչական առաջին этапом առավել եւս շատ դրական են ազդում դա հիմնական փոփոխությունները, այսպես նոր իմպուլս է տալիս թիմին եւ այդպես էլ եղավ, մասնավորապես 4 խաղանոց մեջ հաղթեցինք Հայաստանի առաջնությունում եւ բավականին բարելավեցինք մեր դիրքերը մեր ներքին առաջնությունում, ցավոք վերջին խաղաթարմինին, այո, պարտվեցինք, չնայած որ նշեմ, որ թե այդ խաղում թե առաջնարմինի այդ սուպերգավաթերի խաղում անչափ մոտ էին հաջողությանը, մասնավորապես սուպերգավաթում 20 վարկյան էր մնում, բարձրապես 2-1 հաշվարկում էին եւ այդ այսպես ասած ճարաբաստի գոլը եղավ եւ պարտվեցինք արդեն լրացուցիչ ժամանակում։ Իսկ առաջնությունում էլ բավականին լավ հավասար խաղեր կարող ենք ասել, բայց այստեղ էլ չիրացրեցինք մեր պայերը եւ 0-2 հաշվով պարտություն գրեցինք։ Հիմա պատրաստվում ենք մարտի հետ։ Այո, պատրաստում ենք շատ, հիմա մենք ունենք գիտենք ցիկլ կապված հավաքականի խաղերի հետ, այսինքն այդ ժամանակատվածը ամենալավ կերպով ենք ցանկանում օգտագործել եւ նաեւ ընդհանուր ֆունկցիոնալ վիճակնել այլ ավելի բարելավել թիմի հիմա ճանաչված մարզունները նախատեսում։ Նո ուրախություն մի փոքր կարծես դուս եկել այդ ճգնաժամային վիճակից, հավանաբար հետաքրքի խաղ է սպասում։ Այո, ուրարտուն, որովհետեւ սա վերջի պահին կարողացավ համաձայն 10 բավականին որակյալ ֆուտբոլիստներով մոտ 7 նոր եկեցան եւ դրա հաշվին կարծես թե դուրս են գալիս իրոք ճգնաժամից, բայց մենք դրանք չենք նայելու, իհարկե մեր միակ նպատակը այդ 3 միավորն է։ Մենք դեռ կանրադառնանք եւ կորներ այդ հաղորդմանը եւ Հալաշկերտին Սամվել մեծ սիրով համաձայնեցինք, որ դու առաջարկեցիր, որ այստեղ գա Արթուր Ավագիմյանը։ Ես ուզում եմ, որ մի քանի խոսք դու ներկայացնես Արթուրին, հետո ես հարցը կտամ։ Արթուր Ավագիմյանը ով է այսօր տաղանդավոր ֆուտբոլիստ։ Այո, Արթուր Ավագիմյանը մեր տաղանդավոր ֆուտբոլիստներից մեկն է այս տրանսֆերային պատուհանի ընթացքում, այս ամառ տեղափոխվեց Հալաշկերտ Կիևի Արսենալից, այդտեղ բավականին հաջող էր հանդես գալիս, ի դեպ նշեմ, եւ արդեն հայտնվեց ազգային հավաքականի մարզիչների ուրեմն դիտակետում, այսպես ասած, եւ ցանկություն կար ինչքանով որ ես գիտեմ նույնիսկ այն ժամանակ արդեն հետաքրքրում էին իր ծառայություններով, հանդես է եկել Ուկրաինայի միջև 17-19 տարեկանների հավաքականում, շատ հանգամանքի քչերին է հաջողվում մեր պատանի ֆուտբոլիստը, ուրեմն ունի որակներ, միաձել շատ հետաքրքիր փաստասեմ, որ արդեն իր հետ խոսեք հավանաբար, փորձը շրջան է անցել նույնիսկ Բորդոյում ֆրանսիական, նույնիսկ Բորդո Լորան Բլանի նախաձեռնությամբ, դա էլ ասեմ, լեգենդար ֆուտբոլիստի հետաքրքիր պատմությունը կարծում եմ նա ավելի լավ կպատմի։ Կան հետաքրքիր բաներ, այսօր Հալաշկերտում իհարկե ժամանակ է դեռ պետք ադապտացվելու համար, գիտենք բավականին հազար կազմունի, նաև չի մասնակցել նախապատրաստական փուլին, ինչի իհարկե ցավալի, այո, իհարկե ավելի շուտ կհարմարվեր, այսպես ասած, եւ իր տեղը կգրավեր մեկնարկային կազմում, բայց հուսով եմ, որ իհարկե որ իր տաղանդի հաշվին եւ աշխատասիրության, ինչը կարևոր է, իր տեղը անպայման կգտնի, մնացածը կարծում եմ արդեն ինքը ձեզ կպատմի։ Շնորհակալություն Սամվել, Արտուր, Սամվել наш уважаемый уже представил тебя. Вот ты уже, несмотря на молодой возраст, ну, довольно серьезную школу прошел, можно сказать. Но Украина – это одна из ведущих держав Европы футбольных. Ну и в Бордо прошел ты стажировку. Ну и как ты сейчас чувствуешь себя вот здесь, в Армении?
Ну, я не считаю себя уже молодым, потому что 22 года, я считаю, что в этом возрасте надо играть уже. Да. Ну, чувствую себя хорошо, адаптация прошла уже. Прилаживаю максимум усилий, чтобы закрепиться в основном составе. Разница большая между украинским футболом клубным и в Армении? Ну, думаю, да. Чемпионаты очень разные. Ну да, разный менталитет. Ну, все разное. Но я считаю, что чемпионат Армении сейчас очень высокого уровня. Очень высокого. Ну, есть 3-4 команды, которые могли бы играть в Украине спокойно. И Пионик, и Арарат, Алашкерт. Да, точно могли бы сыграть. Да, я думаю, никаких проблем бы не было. Высокого класса футболисты, я думаю, что каждый из них мог бы играть в Украине. Артур, ты прошел школу вот, Европейской лиги УЕФА, Шахтер дошел до финала. Что тебе дали эти игры вообще? Ну, это опыт. Многие ребята, с которыми мы тогда играли, сейчас уже играют в ведущих клубах Европы. Тот же Абрахам сейчас в основном составит. Челси играет, а на тот момент он был на замене или даже в заявку, он тогда не попал, я не помню уже. А сейчас основной игрок Челси. Поэтому международный опыт, это много дает футболистов. Вот говоря о международном опыте, вот Бордо ты прошел стажировку, это очень было полезное для тебя все это? Да, конечно, там другой вообще уровень рядом с Украиной, но Украина близко не стоит, конечно, там темп быстрее, все техничные, и там и мощные, они все чернокожие ребята, они физически одарены, плюс техничные, скоростные, там темп другой, быстрота принятия решения. Ну и тренировки чуть другие, там уровень далеко ушел вперед от нашего. Артур, ты сыграл за 17-летних в сборной Украины, за 19-летних. Теперь как быть, значит, ты оставляешь эту возможность сыграть за сборную Армении? Ну, конечно, мои корни армянские, моя мама, мой папа, они с Армении, поэтому у меня желание играть за сборную Армении. Поэтому если поступит такое предложение, я бы поменял гражданство, конечно. Спасибо. Samvel, има Darnalov Alashkertin, Hayspsi Tandov futbolisti aytnvel, Mikich Mesamar Ansor yev Chakatagrov futbolayin, bats aisor mer hay patanineri shat-shatere sparvelen ashkarov mek, yev yerpor galis en aystegh, Sarkis Adamyani var orinaka kartsumem boloris achki arach e, bats ima inchpes en mer mazichnere, du misht et khoanotsa shat lav gites zer timin, yev corner խորհրդման մեջ ես ներկայացնում, ինչպիսին է վերաբերվում կա Արտուրի նկատան Ավագիմյանը։ Եվ մյուս իդեպ երիտասարդ ֆուտբոլիստը։ Այո, նշեմ ընդհանրապես շատ կարևոր հարց է սա, քանի որ մենք ունենք տաղանդավոր ֆուտբոլիստներ թե Հայաստանի ներսում եւ թե արտասահմանում եւ կարծում եմ որ մեր ակումբներն էլ հավաքագրելով այդ խաղացողներին բերելով Հայաստան միգուցե արտասահմանում որոշ խաղացողներ ինչ-ինչ պատճառներով տեղ չունենան, բայց հնարավորություն կա բերելու Հայաստան եւ հնարավորություն տալ իրենց դրսեւորվելու լիովին եւ արդեն ժամանակ անց կարող են նրանք օգուտ բերել նաեւ մեր հավաքականներին ինչ-ի շատ բաներ։ Հիմա օրինակ Արտուրի օրինակը հուսով ենք որ շուտով արդեն կկարողանա դուրս գալ հենց այն մակարդակը որ անհրաժեշտ է ազգային հավաքականին ունենք Կիրիլ Ալոյան նշեմ որ նա էլ Սանկտ Պետերբուրգի Զենիթի սան է բոլորը սպասում ենք այո պաշտպանից այդ հատկապես ձեր այդ պաշտպանից ասում ինչ է կարծում լավ տվյալներ ունի նա էլ եւ կարող է ինձ թվում է ուղղակի գիտեք ոնց օրինակ շատ մեծ մրցակցություն կա որը պետք է կարողանան այդ ֆուտբոլիստները կոնկրետ Ալաշկերտում կա այդ շատ մեծ մրցակցությունը երկրորդ թիմից մշտապես խաղում են բայց ժամանակ է պետ որպեսզի կարողանան կան ավելի փորձառու ֆուտբոլիստներ որոնք տեղ ունեն մեկնարկային կազմում գիտենք մարզիչը իհարկե առաջ հերթին արդյունք են պահանջում դա էլ պետք է աշվի առնել բայց կոնկրետ գիտեմ որ շատ լավ հերանակար կա այս խաղացողների մոտ դա գիտակցում են իհարկե նաև մարզիչները եւ ցանկություն կա որ աստիճանաբար մեկնարկային կազմում տեղ տրվի նրանց ունենք նաեւ տեղացի երիտասարդներ օրինակ Վահագն Հայրապետյանին կնշեմ Գիտես ես շատ ուրախ եմ, որ հետևում եմ Ալաշկերտին, միշտ ինչպես նաև մեր մյուս թիմերին, մի փոքր ինձ համար անսովոր էր այդ մարզչական տանդեմը, որ ստեղծվեց, ուրեմն Ադամյան Ոսկանյան։ Նրանք միասին համագործակցում են։ Կարծում եմ, այո, այստեղ ոչ մի խնդիր չեմ տեսնում։ Չէ, խնդիր ընդհանրապես չկա, ամեն մեկը իր կարողությունների չափով օգտակար լինի Ալաշկերտին, խորհրդակցում են իհարկե ոչ միայն նրանք, կան նաև մարզչական շտաբում դարպասապաների մարզիչ Արմեն Կիրակոսյանը իր խորհուրդներով շատ է օգնում եւ նաեւ հաղորդակցման
հիանալի միջոցներ, Աղվան Մկրտչյանը մեր ազգային ավականի ֆուտբոլիստը, ունենք լավ մարզչական շտաբ եւ իհարկե չենք մոռանում ամենակարևոր մարզանցից մեկը Արմեն Տոնոյանը, ֆիսպատրաստության մարզիչ, երբեմն ստվերում են մնում այդպիսի մասնագետները, քանի որ դեն գլխավոր մարզիչ միշտ չէ, առաջնային պլանում է, բայց կան մարտիկ նշանակություն ունեն, իհարկե կան մարտիկ, որոնք հսկայական աշխատանք են կատարում թիմի աջակցությունում ներդրում են ունենում, բայց ստվերում են մնում, օրինակ այդպիսի մասնագետներից մեկը հենց Արմեն Տոնոյանն է, որը այդ ֆիզիկական պատրաստությունը ուղղակի հիանալի է կարողանում դնել թիմում, այսպես ասած, այո, հրաշալի նշեցի հիմա դա կարևորագույն հանգամանքի հայ ֆուտբոլիստների համար, եւ ես հիմա ուզում եմ Արտուրին դիմել. Արտուր, значит, мы всегда знаем, что на Украине вообще-то физическая подготовка занимает очень большое место. Ведь ещё в советские времена украинские футболисты всегда выделялись очень такой усовершенствованной физикой. Теперь вот ты прошёл эту школу физподготовки для молодого игрока, физическая подготовка это огромное значение имеет. Он не состоится, если будет физически не готов, тем более в современном футболе. Как ты себя физически сейчас чувствуешь? Тем более, что ты не прошел подготовительный период. Ну вот сейчас уже хорошо. Я дополнительно тренируюсь с тренером по физподготовке. После тренировок остаюсь. Дополнительно езжу в тренажерный зал. И вот сейчас уже чувствую себя хорошо. Месяц назад было еще... Ноги были слабые. И у нас была товарищеская игра. И в игре я почувствовал, что мне не хватает еще мощности. Не хватает, да, это... А сейчас уже себя чувствую отлично. Физподготовка на Украине и в Армении, в Украине, скажем так, более точно, она отличается, в принципе, методы подготовки? Ну, я здесь не прошел ее, поэтому не могу сравнивать, но Украине уделяют большое всегда внимание, это было. Да, именно подготовительному периоду, мы где-то недели две, наверное, чисто без мячей даже бегаем, там, потом квадраты легкие. Просто, чтобы почувствовать мяч. А так, первое время мы всегда без мячей работаем, потом начинаем с мячами работать. Да, на Украине большое значение имеет физическая подготовка. Я с детских лет очень внимательно следил и за украинским футболом. Там очень мощная школа была тренерская. Вот 17-летний, 19-летний, ты же очень много с ними работал под их руководством. Много ценного они тебе дали, украинские тренера? Да, очень много, потому что... Большинство там тренеров сейчас это бывшие футболисты, которые проиграли на большом уровне. Тот же Валерий Сергеевич Кривенцов у меня был в U19, с которым мы дошли до финала. Леонов Игорь Иванович, который вот последний мой тренер был в Арсенале, Киеве. Они все прошли школу Шахтера, сборную Советского Союза. И каждый знает, что нужно молодому футболисту, чтобы он вырос высоко игрока. Спасибо, Артур. Аргиюр Атусовнер, если мазур сме, и сейчас нам Артур Авагимян, и это вора Алашки Артики Сапашпана. Հիմա Սամվել, ես ուզում եմ մի քիչ անդրադառնամ քո կորներ ֆուտբոլային հաղորդմանը։ Բարսելոնա ֆուտբոլային հաղորդումներ չեմ ուզում որևէ մեր աշխատանքը մասնակցեմ մեր լրագրողների։ Այնուամենայնիվ դիտել եմ եւ բավական որակով հաղորդում եմ քննել։ Հիմա ինչ ես դու նախատեսում հետագայում այդ դինամիկ այդ հաղորդումը ինչպես ես ներկայացնում Ալաշկերտին, մասնավորապես Արտուրին Ավագիմյան տեղ գտել է եւ մեր մյուս երիտասարդ ֆուտբոլիստները, որ մեր ռադիոսոնների իմանան եւ հետեւենք հաղորդմանը։ Նախ շնորհակալություն լավ գնահատականի համար, ինձ համար անձամբ շատ կարևոր է նաեւ այդ կողքի գնահատականը, միշտ ես ասում եմ եւ իհարկե դրական արձանգների դեպքում շատ ուրախանում եմ։ Ինչ վերաբերում է, օրինակ, այո, հենց Արտուր Ավագիմյանի հետ դիտեք նշեմ, հետաքրքիր է, ես հարցազրույց եմ ունեցել հատուկ կորների համար, վիդեո տարբերակով, դեռևս երբ նա հանդես է գալիս Կիևի Արսենալի դեր այն ժամանակ էին ծանոթացել, այո, երբ որ լավ ելույթներ էր ունենում, գոլեր էր խփում Ուկրաինայի Պրեմիեր լիգայում եւ Հայաստանից հետաքրքրություն կար, որտեղ այդ հետաքրքրությունը իր եւ միած մեկ ֆուտբոլիստը ունենք Բելարուսում հանդես գալիս երիտասարդ Հայկ Մուսախանյան։ Տարբեր արդեն ազգանուններ են հայտնվել։ Այո, գոլեր էր խփել, մեկ խաղում 2 գոլ դուբլ էր ավակերպել, հաղթել էին Սոլիգորսկի Շախտյորն եւ մեկ հաղթանակի մեջ 2-ի հետ էլ հարձակվել դրանցին։ Այո, ընդհանրապես կորներ հաղթումը մենք ստեղծեցինք կոնկրետ ես որպես հեղինակ այն նպատակով, որպեսզի ռոպագանդենք հայկական ֆուտբոլը, քանի որ կարծիք կա, որ հետաքրքիր չէ հայկական ֆուտբոլը եւ հետեւել են հետաքրքիր չէ այդ կարծատիպը, մենք ցանկանում ենք արմատապես կոտրել եւ ինչ հետաքրքիր փորձում ենք հայկական ֆուտբոլը ներկայացնել մի դիտանկյունից, որը ել ավելի հետաքրքիր ֆուտբոլասերն են, այսինքն չոր ինֆորմացիա չէ, միշտ փորձում ենք ավելի հետաքրքիր դիտանկյուն գտնել, ինչ որ հումոր ավելացնել, դինամիկ
դինամիկա միշտ, ինչպես նշեցիք, դինամիկա հաղորդումներ, որպեսզի այդ 15-20 րոպեն ինչքան որ կլինի կոնկրետ հաղորդումը, նայվի մի շնչի վրա եւ հնարավորինս շատ հետաքրքիր ինֆորմացիա։ Մենք առանձնացնում ենք ամենահետաքրքիր հայկական ֆուտբոլում ամեն շաբաթ։ Եվ արդեն ունենք բավականին լավ դիտումների քանակ, ունենք լավ արձագանքներ, 50-րդ հաղորդումն է լինելու հոբելյանական նվիրված Հայաստանի ազգային հավաքականի առաջնախարարին հենց մրցավայրից։ Այնպես որ շատ հետաքրքիր հաղորդում է սպասում եւ ընդհանրապես բոլորին կոչում եմ դիտել նաեւ հաղորդումը, եթե իհարկե սիրում եք հայկական ֆուտբոլ, եթե չեք սիրում դիտեք, հաստատ կսիրեք։ Մենք ամբողջ այս հաղորդաշարը ներկայացնում ենք ընդհանրապես մեր հայկական ֆուտբոլի շատ գովեն։ Այո, Սամվել, ես ուզում եմ մի շատ կարևոր հանգամանք նշել, օրինակ մենք դեռ կանդրադառնանք մեր հաջորդ հաղորդաշարում մեր Հայաստանի ազգային հավաքականի խաղարին, Լեխտենշտայնի խաղ հանդիպումը արդեն կայացել, հետո Ֆինլանդիային կանդրադառնանք։ Ես ուզում եմ խոսել Սարգիս Ադամյանի ֆանտաստիկ խաղի մասին Բավարիայի հետ։ Ուզում եմ հատկապես նշել, որ ընդհանրապես դա ապշեցրեց ամբողջ ֆուտբոլային Եվրոպային Սարգիսը, սա բացառիկ երևույթ էր, որովհետև մեր այ ֆուտբոլիստները եւ Երևանի Արարատը 75 թվականին, հետագայում եւ Հենրիխ Մխիթարյանը Ալիանս Արենայում հանդես են եկել, բայց Սարգիս Ադամյանի ելույթը ուրեմն ապշեցրեց բոլորին։ Միանգամից նա դարձավ բոլորի ուշադրության կենտրոնում, չեմ ուզում դեռ ասեմ ֆուտբոլային աստղ, բայց եւ բոլոր լրատվամիջոցները սկսեցին խոսել Սարգիս Ադամյանի մասին։ Եվ ահա այստեղ ես ինչի եմ հատկապես ուզում հայտարարել քեզ եւ Արտուրին, որ կորներ հաղորդումներ շատ կարեւոր է այդ իմաստով։ Անհապաղ, հենց նույն օրը սկսեցին արձագանքել։ Դա մի ֆուտբոլիստ է, որ դեռ երեք խաղում է երրորդ լիգայում գերմանական, իսկ հիմա արդեն այտեսում ես ինչ հրաշալի։ Նախ այդ առումով եմ նշեմ, մենք այս հիմա ինձ համար օրինակ ես քանի որ շատ միշտ խորապես հետևում եմ ընդհանրապես հայկական ֆուտբոլում տեղնացող ցանկացած զարգացմանը, իրականում անդրադարձել ենք ել ավելի շուտ Սարգիս Ադամյանին, դեռ երբ հիմա այսինքն տրենդային է դուբլը ձևակերպել։ Դա ես կոնկրետ իմ կորներավորտմանը մոտ մի քանի թողարկում առաջ անդրադարձել էի Սարգիս Ադամյանի ամբողջ պատմությանը, այսինքն այդ 4 լիգայից մինչև Հոֆենհայմ, երբ որ նա պայմանագիր ստորագրեց Հոֆենհայմի հետ, դեռ այս դուբլը չէր կայացել։ Մենք պատմեցինք ամենասկզբից, ինչպես 4 լիգայից, ինչպես 13 թվականին Հայաստանի երիտասարդական հավաքական հրավիրվելուց հետո պատանի մի ֆուտբոլիստ, որը հանզայի երկրորդ թիմում էր խաղում, նա հասավ մինչև Բունդեսլիգա, դա մի հատ շքեղ պատմություն է, եթե որդ կտամ նաև դա դիտեն։ Այո, անդրադառնում ենք նաև մեր ֆուտբոլիստների հաջողություններին ընդ այդ ֆորմատով, այսինքն ամենասկզբից։ Օրինակ նախորդ թողարկմանը Մարկոս Պիզելինն էին անդրադարձել 35-ամյակի պատվին, ինչպես նա եկավ 2006 թվականին Արարատ որպես 20-ամյա պատանի եւ հասավ մինչև այն ինչ նա ուներ այսօր։ Շատ այո։ Артур, значит, мы сейчас только говорили о Саркисе Адамяне. Это воодушевляющий пример для наших молодых футболистов, потому что он упорно шел к своей цели. Сегодня он стал футбольной звездой. Я не сомневаюсь, что он будет, учитывая его упорство, у него будут и хорошие финансы, и хорошее будущее. Вот вас, молодых игроков, которые начинают в большом футболе, вас воодушевляют такие примеры. Вот Саркис Адамян, пожалуй, ничем не примечательный. Видишь, как кого он превратился? Да, конечно, я за ним следил, посмотрел, что он еще 3-4 года назад он играл в региональной лиге Германии и за несколько сезонов забить потом в Баварии 2 гола, конечно, это дорого стоит. Как говорится, 99% труда, 1% талант. Андром, шат чишь нашли за Артура, ты очень правильно подметил, но это в Киле, когда мы сами для сына. Ну, Арина. Арина, сын, может, начинать за Артур Ческа. Ческа нас? Кивает головой Артур многозначительно. Да, это в Киле, не и Бавария, и Ерку Голхапелю, да, Ерке Ангаркнели Аджогуцуне, вор Шапмец Аджогуцуне, байц. Калия Бавария, и Хапель, Оринак, Чхагалов, Чорт, Лига и Тимум, ստացվի 1 անգամ 2 գոլ խփես Բավարիա, բայց հասնել 4-րդ լիգայից միջև Բունդեսլիգա եւ խփել 2 գոլ Բավարիային, դա անկրկնելի է, այսինքն այդպիսի նպատակասլացություն եւ փաստորեն նաեւ տաղանդ ունենալ, բայց տաղանդի համար պետք է մեծ աշխատանք կատարել, աշխատել տաղանդի վրա եւ քո վրա, փաստորեն նա կարողացել է այդ ճանապարհն ավելի արժեքավոր։ Ես այնքան չէի կենտրոնանա, չէի կենտրոնանա այնքան այս 2 գոլի վրա, ինչքան այդ ճանապարհը այդ 2 տարում միջև Բունդեսլիգա 4-րդ լիգա, այ դա է անկրկնելի։ Բարբարի ֆուտբոլը ուրախանում են։ Դերերը շատերը հիմա իմացան, որ կա Սարգիս Ադամյան, որը խփել է 2 գոլ Բավարիայի։ Բայց արժեքավորը իմ կարծիքով կոնկրետ այդ անկրկնելի ճանապարհն է, որը կարողացավ անցնել Սարգիսը, դառնալով նախորդ մրցաշրջանում 2-րդ Բունդեսլիգայի իսկական հայտնի։ Ծավալ, հիմա ես ուզում եմ խոսել հենց այդ օրինակի հաշվի առնելով, այդ օրինակը, այդ օրինակի վրա հիմնվելով, այդ ողջունությունը եւ ամուր կանքը, աշխատելու անսպասարկությունը։
չէ՞ որ դա ինչ որտեղ շատ է խանգարում մեր հայ ֆուտբոլիստներին, շատ տաղանդավոր, ինչ ես կարծում։ Շատերին է խանգարել դա, լիովին համաձայն եմ, որտեղ մենք ունեցել ենք բազմաթիվ տաղանդավոր ֆուտբոլիստներ, միգուցե ավելի տաղանդավոր։ Ավելի տաղանդավոր, այո, այո։ Բազմիցս օրինակ ես լսել եմ եւ ինչ որտեղ նաեւ համամիտ եմ, որ օրինակ Հենրիխ Մխիթարյանից ավելի տաղանդավոր ֆուտբոլիստներ մենք ունեցել ենք, բայց Հենրիխ Մխիթարյանը հասավ միջև Մանչեստեր Յունայթեդ եւ Արսենալ, ճանաչվեց Բունդեսլիգայի լավագույն ֆուտբոլիստ եւ դարձավ համաշխարհային ֆուտբոլի լավագույն խաղացողներից մեկը այս պայմանությամբ, իսկ այդ մնացած ֆուտբոլիստները միգուցե այսօր ընդհանրապես ֆուտբոլում չեն։ Այո, ցավալի է, դա շատ կարեւոր հանգամանք է։ Артур, а в общем-то есть сейчас футболист, на которого ты хотел бы равняться? Не то чтобы повторить его успех, но тебя воодушевляет его игра, ты за ним следишь, или какая-то команда европейская, или наша армянская, российская, украинская, какая? Ну, вообще, не по позициям, но мне импонирует Криштиану Роналду именно его жизненный образ. Ты знаешь, немножко внешне как-то похож на него, я бы сказал. Приятно. Не, вообще, именно как он относится к тренировочному процессу, к его режиму жизни, мне это импонирует. А именно по позициям слежу за Хамесом Родригесом, за Иско. Это атакующие полузащитники, которые играют на моей позиции. Мне нравится за ними следить, как они играют. Стиль, ну, конечно, это тебе будет комплимент большой на данный момент, но стиль игры довольно-таки похож. Похож. Да, вот техника похожа. А так именно стараюсь вот брать от Роналду то, что он добившись всего, он продолжает работать. Это дорогого стоит, да. Потому что ты понимаешь, что ты еще ничего не добился, и тебе нужно в два раза больше работать, чтобы достичь хоть чего-то. Спасибо, Артур. Самвел Демирович, Буланда Калит зависит, что это Ашхуль, и вам не джекан, господин Матамин Лавартин, Байсенс в Новорам, Айновен Айниф, Алашкерта Унишат, Эмпес Кайун, Электорат, Футболайн, Химин Хетеумен, Шат Патлахан Тронен, Миш Трама Дрвацевер, Акумби Нахага. Байси Мабавакан, Луши конкуренция, Эсксвелайка там футболом. Ев, ինչես դու ակնկալում Ալաշկերտի առաջիկա ելույթներից? Այսպես ասեմ, այո, իհարկե աջ միանշանակ կա, միշտ ասում են դրա մասին, այսօր էլ կան ավտումներ, որ արդեն հեշտ չէ իհարկե ճնշումը, ավելի հեշտ էր օրինակ 2-3 տարի առաջ, քան հիմա, բայց շատերը թերահավատորեն էին մոտենում, օրինակ այս տարվա մեր հեռանկարներին ասելով, դե արդեն կան, այսպես կան են ծախսում թիմերը, այնքան են ծախսում, մենք էլ ենք ծախսում, այնքան ինչքան ծախսում ենք, բայց այն որ մենք այսօր Հայաստանի լավագույն թիմերից մեկն ենք, եթե ոչ լավագույնը, իր խաղով ու կազմով, դա փաստ է, կան լավ մրցակիցներ, իհարկե դա միանշանակ, բայց մենք ունենք լավ թիմ, լավ մարզչական կազմ, ադմինիստրատիվ կազմ, իհարկե ղեկավարություն եւ այդ ամենը ոչ մեկին չենք թողի, որպեսզի թերևինատի, եւ մենք ամեն խաղում ցույց ենք տալու, որ Ալաշկերտը այսօր հայկական ֆուտբոլի առաջատար ակումբներից մեկն է, իհարկե ամեն ժամանակ որպեսզի նաեւ չեմպիոնսը այս տարի վերադարձնենք։ Դա գերխնդիր է եւ բավական բարդ է լինելու, այնուամենայնիվ ցանկանանք ամենայն հաջողությունները ցանկանանք։ Артур, ну а что ты скажешь, вот когда мы тебя увидим в основном составе, когда ты всех будешь радовать, когда болельщики специально будут ходить на стадион, чтобы увидеть игру Артура Авагимяна? Честно, сам уже этого очень жду и уже голодный до игр, и очень хочется наконец-то выйти и начать играть, но решение будет принимать тренер. Будет моя возможность, я бы еще месяц назад, наверное, вышел бы на поле, но так как тренер принимает решение, как только он даст мне возможность, я думаю, что покажу все, на что я способен. А так ты себя комфортно чувствуешь, так со своими партнерами, так хорошо тебе в команде? Честно, вот первое время было очень сложно, здесь чуть-чуть другой стиль игры от того, что где я играл до этого, и надо было привыкнуть. Но сейчас я уже понимаю, как партнер будет действовать, если у него будет мяч, как под него подкрыться и как он может играть. Конечно, адаптация – это очень важно. Да, безусловно. Но мы тебе желаем всего, потому что любой наш армянский футболист, который высот достигает, вот мы говорили о Саркисе Адамяне, о Генрихе Мхитаряне уже очень-очень много. Но вот любой футболист для нас это большая радость. Вы и ты в частности, учти это обязательно, потому что от вас ждут больших успехов. Да, я знаю, я очень много писем получаю от болельщиков, и мне приятно, что они очень переживают даже по тому поводу, почему они играют. И это еще больше мотивирует, потому что люди желают тебе добра, и ты хочешь отплатить, что они не зря считают тебя хорошим игроком. Спасибо, Артур, тебе всего доброго. Вам тоже спасибо. Самвел Дэ, верчин харцел, а у Артура есть хава, он сек хава. А да харцел, а да верчин. Ярки амени чанделен, год писи хартенк, вош меки не ярки ченк телагинатум, болон лилав тимерунен, бац уриш нипатак унэнэн парзапыш ченкару.
Շնորհակալություն, Արգի ռադիոսաներ, չգիտեմ ինչպես դուք, ես աչիկ ստացա այս զրույցից, բավականին շատ եմ ակնհայտ, նամանավանդ երիտասարդ ֆուտբոլիստերին շատ են ցանկանում, ուզում ենք տեսնել նրանց խաղը, վերջապես մենք դառնանք եվրոպական այդ ֆուտբոլում, մտնենք այդ քայլը անենք, այդ առաջընթացը արձանագրվի։ Սամվել, Արգելիս, շատ շնորհակալ եմ, որ եկաք, կիսվեցիք եւ Արտուր Ավագիմյանին, բավական ճիշտ որոշում էր, որ նա առաջին անգամ հանդես գա ռադիո եթերում մեր այս հաղորդմանը, կարծում եմ, որ մեր հաղորդմանը հետևում են, եւ Արտուրի նկատմամբ հետաքրքրությունը էլ ավելի կա, ես չեմ կասկածում, սա ինչ որտեղ մեր կողմից նաեւ ամեն ինչ անում ենք, որ մեր հայկական ֆուտբոլի առաջընթացը ապահովենք։ Արտուր Աբրադասյան, մեր ուսուցիչներս։ Արգելի ռադիոսաներ, ձերանի շնորհակալություն եմ հայտնում Սամվել Սուքիասյանին, Ալաշկեր ֆուտբոլային ակումբի մամուլի ծառայության ղեկավարին, նաև կորներ ֆուտբոլային հավաքման հեղինակին, Արտուր Ավագիմյանին, ներ թիմի կիսապաշտպանին, որը եկավ, եւ մենք կրկին ասենք, որ ուզում ենք, որ նա հանդես գա Հայաստանի հավաքականի կազմում եւ բոլորիս ուրախացնի։ Այսքանով հաղորդում ենք ֆուտբոլային մոլորակ հաղորդաշարերական ֆորտեն 1150-րդ թվարկումը, որը վարեց Աջի Բարիդան, հաջորդ իրակին ու ժամին 3-ին կանդիպենք ռադիոյի եթերում, առայժմ։